Քաղաքացիներին չեն փոխանցում սովորաբար ձեզ զրույցներում։ Հույս են ուզում, ասում են, որ այնպես արեք, որ հաղթանակ լինի։ Ու մենք ամեն ինչ անելու ենք, որ հաղթանակ լինի, Զարուհի ջան։ Նիկոլ Փաշինյանը օրինակ ազգային ժողովում ասաց, որ ընդդիմադիրները նույնիսկ անձողիկը չեն հաղթահարելու։ Իրենց մոտ սովորություն է դարձել, միշտ ինչ որ բաներ են ասում, խոսք են տալիս, վերջում տեղի ունենում լրիվ հակառակը։ Այսքան ժամանակ մի բան են խոսք տվելու արել, էդի կասենք հետո ինչ են խոսք տվելու արել։ Իսկ մնացողը ինչ խոսք են տվել չի կատարվել։ Արդյունքն եմ ես ասում։ Ամեն դեպքում դրսի սցենարներ են ակնարկում։ Երբ ասում են պատերազմի ինչ որ կուսակցություն, եռագլուխ, ես ուզում եմ ասել, որ պատերազմի 300,000 գլուխ ունեցող կուսակցությունը իրենք են, այն 300,000 մարդը հարևան երկրից, ում ուզում են իրենք բերեն մեր երկիր։ 300,000 գլուխ անոց պատերազմի կուսակցությունը ԿՊՆ-ա, որ ուզում է Հայաստան բերի օտարածին, օտար երկրացի մեզ թշնամի համարող ազգի, որ չի կարողանալու մերժի իր նոր ընկերոջը, որպեսզի Հայաստանը մաքուր պահի դրսի ազդեցություններից։ Ինչ իր նոր ընկերը ասում է, նա անում է։ Պարոն Կարապետյան, մտապահություններ են հնչում, որ հնարավոր է ձեր կուսակցությունը չգրանցեն, հատկապես եթե այսքան քրեական գործեր են սկսում հարուցել։ Դա լավ մտավախություններ են, ինչ առումով։ Եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը երբ սկսում է խոսալ կուսակցությունը չգրանցելու մասին, այդ ժամանակ մեր հայրենակիցները կարող են վստահ լինել, որ նրանք վստահ են, որ չեն հաղթելու մեզ։ Այսինքն նրանք վստահ են, որ պարտվելու են, այդ ժամանակ են գնում միայն կուսակցությունը տեխնիկապես խոչընդոտելու ճանապարհին։ Այլընտրանք ունեք, չէ՞, այս պահին եւ Այլընտրանք կա, բայց մեր հույսը իհարկե ժողովրդավարական երկրի ճանապարհով գնա մեր երկիրը։ Պետք է իշխանությունների փոփոխությունը բնականից լինի։ Եկել են, խոսք են տվել, չեն արել, պետք է գնան, 8 տարի իշխել են, 8 տարվա մեջ երկիրը աղքատության մեջ է, ոչ մի որակական փոփոխություն չեն արել, թող գնան։ Ամենի փոխարեն ասում են խաղաղություն են բերել, ոչ մի կրակոց չի եղել Այո, սահմանին։ հետաքրքիր է, բայց ով է պատերազմ բերել, որ հետո խաղաղություն է բերել։ Մենք 25 տարի խաղաղության դարաշրջան էր Հայաստանում, 23 տարի ձգում էին ինչ-որ ձև, բանակցում էին ինչ-որ ձև, ձևաչափեր կար գործող, Մինսկի խումբ եւ այլն, ով բերեց այդ պատերազմը։ Ժողովուրդ ջան, սիրելի հայրենակիցներ, ով բերեց պատերազմը, որի խաղաղությունով ձեզ ուրախացնում են։ Իրենք չեն բերել այդ պատերազմը, որի խաղաղությունով իրենք էլ ուրախացնում են։ Իրենց օրով չէ այդ ամբողջ տանջանքը, որ դուք ապրել եք, այդ ամբողջ կորուստները, որ դուք տեսել եք, ձեր հարևանների մոտ, ձեր շրջապատի ընտանիքներում, մարդկային կորուստներ, հայրենիքի կորուստ, ում օրոք է եղել, կարող է ուրիշի օրոք է եղել։ Պարոն Կարապետյան, Սամվել Կարապետյանը միջազգային հայտնիությամբ գործարար է եւ այս ընթացքում պարբերաբար ինչ որ հայտարարություններ հնչել են նրա կալանավորման հետ կապված։ Ամփոփ կներկայացնեք, որ կենտրոններից, որ կառույցներից են եղել արձագանքներ եւ պատշաճ է գնահատում Հայաստանում գործող միջազգային կառույցների արձագանքը, որին կոնկրետ ես ականատես եւ չեմ եղել, գուցե այլ խողովակներով փոխանցել են։ Մի քանի եվրոպական կառույցներ հայտարարություններ տարածել են, մեր Մելուան Գոհարը հենց այդ ուղղությամբ հնարավորություն կունենա ներկայացնել, գրեթե ժողովրդավարության հետ կապվող, գրեթե բոլոր կառույցները Հայաստանում ներկա, իրենց կարծիքը հայտնել են, որ դա քաղաքական հետապնդում է։ Մյուս բանը, որ մարդկանց տանում են քննչականներ, փորձում են փաստաբան չթողել, բայց անգամ չթողելով այդ մարդիկ հետո բոլորը տեսնում են, որ այդ մարդկանց գլխին, այսպես ասած, սարքում են իրենց ուղարկած մարդկանցով, իրենց ուղարկած ձայնագրություններով, վատ ոճի խոսույթներով փորձում են անվանարկեն ուժին։ Մայիսի սկզբին նախատեսվում է եվրոպական համայնքների մեծ գագաթնաժողով Հայաստանում։ Սա դիտարկում եք, ձեր ուժը դիտարկում է որպես աջակցություն Փաշինյանին եւ ինչ որ բան կփոխի այս իրավիճակում, այդ այսպես կոչված թե աջակցությունը, ինչպես նաեւ հիբրիդային գործակալների անվան տակ Հայաստան ուղղվող գումարները հիբրիդային գործակալների դեմ պայքարի անվան տակ։ Սորոսի հիմնադրամից միլիոններ ստացող ԿՊԱ-ական պատգամավորները ում հիբրիդն էին, ով էր ֆինանսավորում Սորոսի հիմնադրամին, որից ֆինանսավորվում էին
ԿՊԱ-ական падգամավորները, ով կարող է ինչ որ բաները արգենտինացիները հետաքրքրված էին Հայաստանով, ոչ, իհարկե երկրներ, որոնք հետաքրքրված են Հայաստանում, Հայաստանի մեջ ինչ որ բույն դնել, իրենք հիբրիդի հենց սիմվոլը իրանք են, տասնամյակներով Սորոսի հիմնադրամից ֆինանսավորված մարդիկ, ձեր հացը Սորոսն է ապահովել, ում եք ինչ ասում, մեր հացը մենք ենք աշխատում, ձեր հացը Սորոսը, ով է ձեր պատվիրատուն, Սորոսը չի եղել միշտ, հիմա հնարավոր է արդեն միջնորդ որպես նա չկա, արդեն վերջնական պատվիրատուն է ձեր այդ միանգամից աշխատում, ձեր գործընկերների միջոցով։ Պարոն Կարապետյան, հակակոռուպցիոն կոմիտեն այնուամենայնիվ արդեն 3-րդ ձայնագրությունն է հրապարակում, որը վերագրում են ձեզ, դուք ինչպես կմեկնաբանեք։ Տեսեք, եթե ձայնագրություն անեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավարությանը եւ շատ ընտրություններով զբաղվող անդամներին, ինձ թվում է այնպիսի բաներ հանդես կգա, որ մենք շատ կտխրենք։ Մի քանի բան ասեմ, օրինական առումով, օրենքի առումով, ինչքան ինձ բացատրեցին, խնդիրը գրանցված աշխատողներին որպես բան են ներկայացնում, բայց ինձ ավելի շատ մտահոգեց խոսույթները, որ խոսույթը իհարկե հատուկ չէ մեր ուժի եւ մեր պատկերացրած Հայաստանի խոսույթին, ինչի դեմ մենք պայքարում ենք։ Կարևոր է, որ խոսույթը մեր հասարակության մեջ փոխվի, դա այդ ԿՊԱ-ական խոսույթը վերանա։ Դա իրական ձայնագրություն է, պարոն կա դա, հա, որպես Ամենայն հավանականությամբ ձայնագրությունը մոնտաժված եւ ամենայն հավանականությամբ կողմերի մեջ ինչ որ ուղարկված մարդկանցով ձայնագրության ընթացքում էլ հարցնում են, ասում են ուղարկված ես կամ ինչ որ հատուկ եք անում, ինչ որ տենց բաներ էլի կանեն, մենք հասկանում ենք, բայց մեր հանրությունը պետք է հասկանա, որ մեր ձեռագիրը հենց այդ ամեն ինչից Հայաստանը այդ շեղ այդ հրապարակված ու հիմա իշխանության ներկայացուցիչները այսպես հրապարակում են, ասում են տեսեք ժողովուրդ, իրենք ինչպես են արտահայտվում ձեր մասին, ինչպիսի խոսույթով են խոսում։ Իրենք ինչպես են արտահայտվում մեր ժողովրդի ու մեր մասին։ Ինչեր են մեզ ասում, ամբողջ օրը դուրս են գալիս, հենց պետք չէ գաղտնա լսել իրենց, որպեսզի տեսնել, թե իրենք ինչպես են արտահայտվում մեր ժողովրդի ու մեր մասին։ Պարոն Կարապետյան, Միացնում ես ազգային ժողովի նիստերը ու տեսնում ես ինչ են իրար հետ անում, ինչ խոսույթները պետք է փոխվի, արգելի քաղաքացիներ, մենք այս փոքր հարցերով մեզ շեղում են։ Մեր օրակարգը, կներեք, մեր օրակարգը շեղում են։ Մեր հիմնական օրակարգը պետք է լինի օր առաջ այս մեր երկիրը այս աղքատությունից դուրս գա։ Մեր հիմնական օրակարգը պետք է լինի, մարդիկ աշխատանք ունենան։ Ձեզ կարող են տասնամյակներով էլ sense պատմություններով ամեն շաբաթ մի հատ պատմությունով շեղեն։ Բայց դա չի շեղում այն ճանապարհը, որ Հայաստանում massական գյուղերում ռոռոկման ջուր չկա, արոտավայրերի խնդիր ունենք, արոտավայրերը հանձնում ենք, ծառերի հետ կապված, այգիների հետ կապված, ռոռոկման ջրերի պակասի պատճառով մեծ խնդիրներ ունենք։ Ոչ մի ջրամբար, 13 ջրամբար է խոսք տվել, 13 ջրամբար է խոսք տվել, 1 ջրամբար ոնց որ ստացվեց 5 տարում 13 ջրամբարից 1 ջրամբար է ոնց որ ստացվել։ Բայց թրիփել է ստացվել, ասում են, թրիփը մեծ հնարավորություններ է բերելու, ասում են։ Անցած ընտրություններն էլ ուրիշ բան են խոսք տալի։ Ամեն ընտրությունից առաջ մեր ժողովուրդը արդեն իմունիտետ ունի, գալիս են ինչ-որ բան են խոսք տալի։ Ինչու ենք ասում պետքա փոփոխություն։ Իրենք խոսք են տվել, 8 տարի տեսել ենք, սիրելի հայրենակիցներ։ Մանր մունր ռեմոնտ են անում, ու մեր ժողովրդին իհարկե ժողովուրդն էլ չի երկար տարիներ չի տեսել ինչ-որ տարբերություն, փոքր ռեմոնտով ուզում են ասել, որ սա ձեր երազանքի վերջն է։ Մեր երազանքի վերջը փոքր ռեմոնտները չէ մեր գյուղերում։ Մեր երազանքի վերջը, դա բարեկեցիկ, աշխատանքով ապահովված, առողջապահությունը նորմալ ապահովված հասարակությունն է։ Սամվել Կարապետյան ինքանձամբ քարոզարշավի ընթացքում այսպես մասնակցելու է, հանդիպելու է ժողովրդին։ Ես մեծ հույս ունեմ, հենց այսօր էլ այստեղ ենք մենք բոլորով, մեր հանրության նշանակալի մասը, մենք հույս ունենք, որ հազարավոր մարդիկ այստեղ են հենց այդ հույսով։ Ու մեկ հարց է, նայեք, իշխանությունները ինդիմադիր թե ձեր ուժին, մյուս ինդիմադիր, հա, ուժերին այսպես ասում են պատերազմի եռագլուխ կուսակցություն։ Ես պատասխանեցի, որ 3 գլուխ, չէ, 300,000 գլուխ պատերազմ գուժող կուսակցություն է, ԿՊ-ն 300,000 մարդ Հայաստան բերող ադրբեջանցի Հայաստան բերող եւ պատերազմ գուժող։ Խաղաղության իրական խաղաղությունը դա երաշխիքներով խաղաղությունն է։ Մենք թուրքերի հետ առանց երաշխիք այդ խաղաղության թուղթը պետք է ունենա երաշխիք։ Մենք թուրքերին չենք վստահում։
Ինքը վստահում է, ինչից է վստահում։ Այդ որպես երաշխավոր տեսնում, որ երկիրն է օրինակ պատրաստ, այդպես որպես այդպեսի երաշխավոր հասկանանք, ուղղակի մենք հնարավոր կլինի հարցեր տալ։ որպես երաշխավոր օրինակ այս բանը։ Տարածաշրջանային երկրներ կան, որոնք հայտարարել են, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը իրենց համար կարմիր գիծ է։ Պարոն Կարապետյան, եթե Գիտեք, ասում մեր հարևան երկրները, նաև կա Ամերիկա Միացյալ Նահանգները, off trip-ի նաև որպես վկա է, փորձենք փոփոխություն տեղի ունենա, որպես երաշխիքներով հանդես գա։ Եթե ձայնագրության մեջ խնդրահարույց ոչինչ չկա, ինչ է կուսակցության ենթադրաբար աշխատակիցը գրասենյակի ասում, բաց կապով մի խոսեք, դա ինչի մասն է խոսում, ինչ է նշանակում։ Երևի տեղեկատվական հիգիենայի հետ կապված հարցեր են։ Նորմալ է, որ օրինակ ասում են այնտեղ ալիկը շալվար է առել, 200,000 տալիս ենք, 100,000 կտանք։ Ասեմ, խոսիթի մեջ շատ բաներ կա, որ կարող նորմալ չլինի, բայց եթե մենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների զրույցները լսենք մի օր, մենք շատ նորություններ կիմանանք իրենց մասին, չնայած ձեր մասն է խոսքը, իրենց մասին չէ։ Թե իրենց միակողմանի պետք է երկկողմանի իրենց արասներն էլ մի հատ բացեն, բայց մի բան կարող եմ ասել հաստատ մեր ոճի մեջ խոսույթը, այդ ոճի խոսույթը մեր հանրությունից մենք պետք է հանենք, սիրուն չի։ Պարոն Կարապետյան, եւ Ռուսաստանի հետ կորելացիան մեծապես ավելացրած իշխանությունը ձեզ պարբերաբար մեղադրում է ռուսամետության մեջ։ Ինչպես է գնահատում այդ հայտարարությունները։ Մենք տեսնում ենք, որ առևտրաշրջանառության աճերը հենց այս իշխանության ժամանակ են ավելի մեծացել։ Տեսնում ենք, որ ավելի է խորացել տնտեսական կախվածությունը եւ այլն եւ այլն։ Դուք ինչպես եք վերաբերվում։ Կախվածությունը 2 անգամ բարձրացրել է Ռուսաստանի հանդեպ։ 400 անգամ ավելի շատ արտահանում է գնում Ռուսաստան, քան Ֆրանսիա։ Ֆրանսիայի արտահանում, այո, ճիշտ է։ Ֆրանսիա գնացող արտահանումը, բայց ասեմ, մետված լինելու մասին էլ կասեմ հիմա, Հայաստանից Ֆրանսիա արտահանումը Փաշինյանի կառավարության ժամանակ անկում է ապրել 8 տարվա ընթացքում։ 8 տարվա ընթացքում անկում է ապրել։ Ինչ հարաբերությունների մասին է խոսքը։ Դու հələ կարողացի բան վաճառել այնտեղ, պրոֆեսիոնալ թիմ ունեցի եւ վերջապես ունեցի էկոնոմիկայից հասկացող մասնագետներ, նախարարներ, որպեսզի վաճառք իրականացնենք Ֆրանսիա։ 25% անցած տարվա տվյալներով 18 թվի հետ համեմատած արտանումը Ֆրանսիայի իջել է։ Ֆրանսիա արտանումը մոտավորապես իմ հիշելով 400 անգամ ավելի քիչ է, 400 անգամ 440,000%։ Դուք փոխելու եք դիվերսիֆիկացնելու եք տնտեսությունը։ Դա է ազատությունը, ինքնիշխանությունը, դա տնտեսության դիվերսիֆիկացիան է։ Պարոն Կարապետյան, ընտրակաշարք ստանալ այդպես է որակում հակակոռուպցիոնը, դուք հերքում եք, թե ընդունում եք այդ մեղադրանքը։ Կան Հայաստանում կան քաղաքապետարաններ, ԿՊԱ-կան, որ հարյուրներով մարդկանց աշխատանքի տեղավորելու խոստում են տալիս այս պահին։ Թող մեր ժողովուրդը լավ գիտի, ով ինչա խոսք տալիս, լավ գիտի իրանց փողոցում, ով ինչ է ասում։ Հիմա իրենց օրինակ Նիկոլ Փաշինյանի լայվերում, որ մեկը մոտենում ինչ-որ բան խնդրում է, ինքը ասում է հիմա արգելք կա, չեմ կարող անել։ Բայց ասում է ձայնագրությունը մարտին է տարածվել, այն մեկը նոր է տարածվել, այսինքն ճիշտ է, կա մարզպետ, որ տուն է բաժանում։ Կամ մարզպետ, որ օրենքի խախտման նկատի ունեք։ Երևի չէ, երևի խախտում չի դա։ Եթե իշխանական ես ու տուն ես բաժանում, խախտում չի։ Դուք էլ լայվի ռեժիմում արեք ինչ անեք, պարոն Կարապետյան։ Դա խախտում չի լինի, չէ։ Նացել ծրտիկ ցույց Տեսեք, կարիք չկա դրա, ժողովուրդը փոփոխության ա ուզում, 70% մեր ժողովրդի իրանցից հոգնել է, 70 եմ ասում, բայց ասում են, որ 75 հոգնել է այդ մարդկանցից։ Կարիք չկա մարդկանց մոտիվացնելու, որպեսզի իրանցից հեռու մնան։ Բայց մարդիկ բարեգործություն են անում, այսինքն խնդիր է, երբ որ շատ գործիչներ են այդպես սոցիալապես անապահով մարդկանց որ տուն տալիս են, դա լավ չի։ Իհարկե լավ է, սոցիալապես անապահով մարդկանց լավ է, բայց ընտրական process-ների ժամանակ իրենք թող գրեն, որ սոցիալապես անապահով մարդկանց տուն տալը լավ է։ Օրենքի կառավարությունների հարցի հետ կապված իրենք երբ որ այս հարցը ուղում ես, իրենք ասում են մենք ընդհանրապես կառավարության մեր ծրագիրն ենք իրականացնում, օրինակ երբ որ իրենց հարցը սուղում ասում եք, երբ որ դուք գնում եք այստեղ քաղաքացիներ ձեզ դիմում են, իրենք ասում են մենք մեր ծրագիրն ենք։ Տաշիր բարեգործականը հարյուրավոր առողջապահական ծրագրեր է իրականացնում։ Մենք դեպք ունենք, որ մարդը հիվանդանոց պարկած այդ հայտարարությունը եղել է, դրանից հետո մենք հայտնել ենք, որ չենք կարողանում ֆինանսավորենք այդ մարդուն, որպեսզի կարողանա իր առողջության հետ կապված հարցեր լուծի։ Բարեգործականը 11-նով, բայց դուք հիշեք Ղումաշյանի դեպքը։ Մարդը 104 տարեկան պատերազմի վետերանին, ով կյանքում երևի ընտրության հետ որևէ կապ չունի, խոսքի մեջ, ում 5 տարի անընդմեջ աջակցել է
ծնունդն է կազմակերպել, տարբեր պատվո երեկոներ է կազմակերպել գոհարը մեր։ Տարել երեխան 2 ամսեկան ուզում են կալանավորեն։ Ինչի մասին է խոսքը։ Իրանց հիմնական նպատակը շոու սարքելն է։ Պարոն Կարապետյան, վերջերս Նիկոլ Փաշինյանը գործարարների հետ էր հանդիպել, դուք չեք եղել այդ հանդիպանը կամ հրավեր չեք ունեցել իրեն։ Փաշինյանի տնտեսական քաղաքականությանը ծանոթ լինելով ես մեծ պոտենցիալ եմ տեսնում եւ պատկերացնում եմ թե ինչ կարեւոր բաներ են այնտեղ խոսացել ու ինչ մեծ հնարավորություններ է տվել մեր գործարարներին եւ նաեւ վստահ եմ որ գործարարների ներքին կարծիքով նա բավական դրական իմպուլսներ են ստացել մանավանդ որ նրանցից ամեն մեկի վրա 20 հատ քրեական գործային Պարոն Կարապետյան, Օվերչուկի եւ Պուտինի հայտարարություններին հաջորդեցին այս հանդիպումները։ Ներողություն եմ խնդրում դատի գնա։ Լավ, Օվերչուկի հայտարարությանը ինչպես կանդրադառնաք եւ Պուտինի հայտարարությանը ԵԱՏՄ-ի ԵՄ-ի միջև վերջապես ընտրություն կատարելու, որովհետեւ գործարարների հանդիպումը դրան հաջորդեց, կարծես մխիթարություն լիներ գործարարների համար, որ չխեղճանաք, մենք ձեզ համար այլընտրանքներ կգտնենք, թրիփը եւ այլն եւ այլն։ Պետք է աշխարհ քաղաքական հակադրությունների կենտրոն մեր երկիրը չդառնա։ Դա շատ կարևոր բան է։ Համատեղել այդ վստահեցումը չի իշխանությունները, որ ասում են ինչքան հնարավոր է կհամատեղենք։ Փաշինյանին ոչ միայն մենք ենք ճանաչում, այլ բոլոր տարածաշրջանային երկրները ու գիտեն, որ ինքը մի քիչ չափազանցնելու հետ կապված սեր ունի, կներեք ինձ։